Տիկին Գալստյան, ես ձեզ հարգանքով եմ մոտենում եւ պետք է մի նկատողություն անեմ այնուամենայնիվ, երբ որ դուք հայ կնոջը, որը որ 4 երեխա ունի, անվանում եք զուգընկերուհի եւ փորձում եք նման ձևով ձեր տեքստը սկսել, նախ պետք է ասեմ, որ ես բոլորի զուգընկերուհիների եւ զուգընկերների մասին շատ լավ գիտեմ ու մենք որևիցե մեկս նման դաշտ մտնելու իրավունք չունենք եւ Հայաստանի Հանրապետությունում 100 հազարներով մարդիկ կան, որոնք իրանց ամուսինների հետ չեն զագսավորվել տարբեր պատճառներով։ Դուք այդ բոլոր մարդկանց նվազեցնում եք։ Դրանից հետո ձեր 9 րոպեանոց ելույթը զրո արժեք է ունենում։ Երբ որ դուք ձեր խոսքը սկսում եք վիրավորանքով, մի արեք տենց բան, մի վիրավորեք որևիցե մեկին։ Դուք դրա համար դա օրինակը բերեցիք, հա, օրենքից զուտ տենց ուզում էիք բան անեք։ Լավ էլի տիկին, լավ էլի տիկին Գալստյան։ Լավ, լավ։ Իսկ ոչ, եւ վերջում մի հատ էլ մի բան ասեմ, որին չեմ կարա չարձագանքեմ, այդ վիզ կտրելու օրինակը, որ բերում եք, դուք դալիճում էիք, վարչապետը ասում է, ստեղս եք հասցրել, ասում էր վիզը կտրելու։ Գիտեք ինչ, ամեն մարդ իրականությունը իրա ենթագիտակցությամբ է անցալում։ Այո, այստեղներս են հասցրել շատ գործիչներ եւ շատ քաղաքական։